Ուրեմն նկատի ունեցեք հարգելի բարեկամներ, նախ ես ուզում եմ բոլորիդ ողջունել նոր տարվա առիթով, շնորհավորել եւ ձեզ բոլորիդ եւ մեր ոստիկաններին եւ ձեր ուշադրությունը հավիրել շատ կարեւոր մի հանգամանքի վրա, ինչպես մեր փաստաբանը նշեց, մենք չունենք վարչական դատարանից որևէ կոնկրետ գրություն կամ վճիր նիստը հետաձգելու կամ չկայացնելու վերաբերյալ։ Ընդհակառակը ես ծանոթացնում եմ ձեզ օրենքով սահմանված կարգով Վարդենիսի աշխատակազմի կողմից ավականիներին, ավականու անդամներին ներկայացված հրավերը, որտեղ պարզ ներկայացված է նրանց անուն ազգանունը, Վարդենիս համայնքի ավականու, Վարդենիսի համայնքի ղեկավարի երդումը օրակարգ հաստատելու մասին որոշման նախագծով։ Այստեղ ներկայացված է նաև Հայաստան, հաստատել Հայաստանի Հանրապետության Գեղարքունքի մարզի Վարդենիս համայնքի ավականու, Վարդենիս համայնքի ղեկավարի երդումը օրակարգը բաղկացած է մեկ հարցից. Վարդենիս համայնքի ղեկավարի երդում ընթացակարգով աշխատակազմի քարտուղար Կամո Զարոյան, այս հրավերը բաժանված է բոլոր, կարող են ցույց տալ բոլոր ավականու անդամները, որոնք եւ այս հիմքով պետք է ներս մտնեն եւ օրենքով սահմանված իրենց գործառույթը կատարեն։ Ժողովրդի, նաեւ ձեր ոստիկանների, ինչու՞ չէ, ձեզ էլ են գրավիրում ներս մասնակցելու ավականու նիստին։ Ոստիկանությունը ասաց, որ թույլ չեն տալիս, որովհետեւ դատարան հայց է ներկայացվել եւ իրենք օրենքի սահմաններում են։ Ուրեմն ոստիկանությունը պետք է իմանա, որ քանի որ մենք տեղակ ենք, արդեն ասեցին, որ ներկայացված է վարչական դատարան, ուրեմն եթե վարչական դատարանը վճիր կայացնի, այդ վճիրով հնարավոր է, եթե կասեցնեն մեր դեկտեմբերի 35-ին կայացած ուրեմն ավականու նիստի որոշումը, մեխանիկորեն ավտոմատ կերպով կասեցվում է նաև երթման արարողությունը։ Ուրեմն որևէ բան չի խանգարում, որ մենք կազմակերպենք երթման արարողությունը, այստեղ խնդիր չկա։ Եթե այդպիսի բան լինի, ուրեմն երթման արարողությունն էլ է կասեցվում եւ որը որ կնշանակվի նոր ավականու առաջինից, այդ օրն էլ մենք կընտրենք ավականուն ղեկավար, բայց քանի դեռ այդպիսի որոշում չկա, չի էլ կարող լինել, այսինքն որևէ մեկը չգիտի, ոստիկանները հաստատ գիտեն, որ այդ վճիրը բացասական է լինելու մեր ղեկավարի ընտրության վերաբերյալ, եթե գիտեն, ուրեմն իրենք դատական ֆունկցիա են կատարում եւ իրենք այստեղ հայտարարեցին, որ եկել են այստեղ աշխատանքի, աշխատանքի եկել են ավականու անդամները, ոչ թե ոստիկանները, դուք ծառայության մեջ եք, մենք խնդրել ենք, որպեսզի դուք ապահովեք մեր օրինական գործողությունները աշխատանքի ընթացքում, այլ ոչ թե խոչընդոտեք։ Անցյալ օրը ես ասեցի, արդարությունը պետք է վերականգնվի, այն իմաստով, որ այն մարդիկ, ովքեր խոչընդոտում են արդարության կայացմանը, այդ խոչընդոտն ենք վերացնում մենք։ Տվյալ դեպքում, հարգելի ոստիկաններ, մենք հորդորում ենք ձեզ, խնդրում ենք, հարգելի ոստիկաններ, թույլ տվեք, որպեսզի մեր ավականիները մտնեն վարչական շենք եւ իրականացնեն օրենքով սահմանված իրենց գործառույթը։ Հիմա դուք պատրաստվում եք դրսում երթվել։ Մենք պատրաստվում ենք ներս մտնել։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ այսօր Վարդենիսի համայնքապետարանում տեղի էր ունենալու Արարող Խաչատրյանի երթմնակալության արարողությունը, սակայն ոստիկանական ուժերը փակել են համայնքապետարանի մուտքը եւ պատճառաբանում են, որ դատարան հայց է ներկայացվել ու այս պահին ընդդիմության ավականների մուտքը համայնքապետարան անօրինական է։ Գեղարքունիքի մարզի մարզային վարչության պետ Արթուր Մկրտչյանը քիչ առաջ իրազեկեց, որ դատարան հայց է ներկայացվել։ Ուշադրություն, մեր ավականին որոշում է կայացնել, հիմա հրապարակ ենք։ Ես կողմնակից եմ։
Հարգելի ժողովուրդ, քանի որ մեզ թույլ չեն տալին ներս մտնելու շենքից ներս, առաջարկում ենք եւ հավականով անդամներով որոշեցինք, որպեսզի հենց Բաքում կայացնենք երթման առողությունը եւ Բաքում էլ անցկացնենք երթման առողությունը։ Ես առաջարկում եմ նաեւ մեր հավականու մյուս անդամներին, այստեղ ներկա են հավականու 14 անդամ, առաջարկում եմ նաև մյուս անդամներին նույնպես գալ եւ միանալ մեզ եւ մասնակցել հարողակարգային այս նիստին։ Քաղաքացիական պայմանագրին։ Բնական։ Պարոն Շանազար, երթմնակալությունից հետո պետք է տեղի ունենա ավականո բնականոն աշխատանքը, ճիշտ եմ հասկանում։ Այսօրվանից է մեկնարկելու, թե եթե ոստիկանական ուժերը թույլ չտանան, ուրիշ ըստ կարգի երթնակալության առողջությունից հետո համայնքի ղեկավարը ստանձնում է իր պաշտոնական պարտականությունները եւ եթե ասում են որ վարչական դատարանի վճիր պետք է կայացնի, բնականա այդ պաշտոնի ստանձնումը որոշ չափով կհետաձգվի, մինչեւ որ վճիր համապատասխան կկայացվի։ Ուրեմն վարչական դատարանն է դիմվել այն հայցով, որ ավականո առաջին նիստը ոչ իրավազոր է եղել, բայց դուք ինքներդ ներկա էիք եւ ամբողջ Հայաստանը ներկա էր, կարելի ասել, այդ նիստին եւ որևէ անիրավաչափություն մեր կողմից թույլ չի տվել։ Մենք ավականո նիստ գումարել ենք, քվորումը ապահոված է եղել, քվորումը կար, որոշում կար, համայնքի ղեկավարի ընտրություն կայացավ։ Հետևաբար դրանից հետո հաջորդող քայլը, որ հենց նույն ավականու նիստով որոշվել է, դա ամսի 4-ին ժամը 11-ին ավականու նիստ գումարելն է եւ երթման առողջություն անցկացնելը, ինչը հիմա մենք պատրաստ ենք անցկացնելը, բայց ինչպես տեսնում եք, խոչընդոտում են մեր մուտքը համայնքապետարանի շենք, ընդ որում ընտրված ազգաբնակչության կողմից մանդատ ստացած մարդկանց խոչընդոտում են ներս մտնելու այն վայր, որտեղ իրենք պետք է իրականացնեն իրենց պաշտոնային եւ իրենց պարտականությունները։ Մելքոնյան առաջարկել է, որպեսզի ընտրությունները չեղարկեն։ Դուք պատրաստ եք նույն ընտրությունների չեղարկել ինչ ինքով։ Դե դատարանի վճռով ենթադրենք, դատարանը բավարարում է իր այս պայդրությամբ որևէ չեղարկման մեխանիզմ օրենսդրությամբ նախատեսված չէ ընտրությունները առհասարակ չեղարկելու։ Ընտրությունները կայացել են, ընտրությունները կայանալուց հետո բողոքարկվել են, վերահաշվարկներ կատարվել են, դրանից հետո վարչական դատարան է դիմվել ընտրությունների արդյունքը բողոքարկելու պահանջով։ Վարչական դատարանը ևս իր որոշումը կայացրել է, ավականո նիստ կայացել է, համայնքի ղեկավարը ընտրվել է, դրանից հետո ինչը չեղարկենք։